Բարև ձեզ, ես Թադևոսյան Անահիտն եմ։ BTG-ում ավարտել եմ Automation QA with Cypress դասընթացը իմ մասնագիտական գիտելիքները բարելավելու նպատակով։ Այն տևել է մոտավորապես 4 ամիս, և դասընթացն ավարտելուց հետո ես մոտ մի ամիս անց սկսել եմ փնտրել աշխատանք իմ գիտելիքները գործնականում կիրառելու նպատակով, և այժմ աշխատում եմ ConnectWise-ում որպես Automation QA մասնագետ։ Դասընթացը ինձ տվել է ահագին մեծ փորձ իմ գիտելիքները բարելավելու համար, ինչպես նաև փորձառու մասնագետների շնորհիվ ծանոթացել եմ ավտոմատացման ոլորտում եղած արդի խնդիրների և դրանց լուծման մասին։ Եթե նկարագրեմ իմ մասնագիտությունը երեք բառով, կնշեմ երևի վերլուծական, պրպտող ու կանխարգելիչ։ Եթե խոսենք իմ մասնագիտության ընթացքում եղած fail-երից, ես երևի կհիշեմ մի դրվագ, որը տեղի է ունեցել իմ կարիերայի սկզբում։ Մի հատ կտոր ունեինք, որը պետք է թեստավորեի, և requirement-ների ոչ լիովին ուսումնասիրություններից հետո ես գտել եմ մի խնդիր այդ կտորում, որը արդյունքում պարզվել է, որ պետք է այդպես էլ աշխատեր, և դրանից և դաս եմ քաղել, որ պետք է ամեն անգամ ինչքան տեղեկատվություն ունենք, մանրամասն ուսումնասիրենք ու հաշվի առնենք թեստավորման ընթացքում։ Իսկ success-ների մասին խոսելուց ես կհիշեմ 2 տարի առաջվա մեր նախաձեռնած դասընթացները, արդեն լինելով փորձառու մասնագետներ, մի քանի հոգով նախաձեռնել ենք Արցախից տեղահանված հայության համար դասընթացներ QA մասնագիտության տիրապետելու համար։ Դասընթացը բավականին տևական էր և դժվարին ասպեկտներ կային, բայց դասընթացը հաջողությամբ ավարտած աշակերտները կարողացան նույնիսկ գործ գտնել, ու հուսանք կարողացանք օգտակար լինել։